Եվրոպայի ամենագեղեցիկ և զբոսաշրջիկների կողմից ամենասիրված քաղաքներից մեկը Անգլիայի մայրաքաղաքն է։ Պարզվում է Հայաստանն էլ իր Լոնդոնն ունի։ Ասում են, թե Մաստարագյուղն իր հմայքի և պատմական հուշարձանների շնորհիվ շրջակայքում հայտնի է իբրև Թալինի Լոնդոն։ Գյուղի և այնտեղ ապրողների մասին առաջին տպավորությունը ստանում ես դեռ գյուղ չհասած։ Թալիաթ Փաշան հայոց վրի ժառու Սողոմոն Թեհլերյանի ոտքերի տակ։ 1991 թվականին մի խումբ մաստարեցի երիտասարդներ Ակուդար Թադևոսյանի գլխավորությամբ տեղադրեցին այս կոթողը։ Սա դարձավ նշանավոր հայորդի Սողոմոնի քաջագործության պատվին կանգնեցված Հայաստանում առաջին հուշարձանը։ Պատմում են, թե հուշարձանը պատճառ դարձավ, որ շատերը մտածեն, թե մաստարան Սողոմոն Թեհլերյանի ծննդավայրն է։ Մարդիկ հաճախ գյուղ էին գալիս և խնդրում իրենց առաջնորդել Թեհլերյանի շիրիմի մոտ։ Հուշարձանը կանգնեցնելուց բացի, պատվախնդիր և խիզախ մաստարեցիները որոշեցին, որ գյուղում ծնված առաջին իսկ առուզավակին Սողոմոն անունով են կնքելու։ Այդպես էլ արեցին։ Միայն թե Թեհլերյանի պատվին Սողոմոն կոչված տղան շատ ու շատ մաստարեցիների հետ միասին ստիպված եղավ աշխատանք որոնել հայրենի գյուղի, նաև հայրենիքի սահմաններից դուրս։ 60% մաստարեցիների խոպան է, 60%։ Լավ բան են որ ամբողջ գյուղն համախմբվող իրար հետ առաջ մեր ժամանակի ժողովուրդը քաղաքվենք, իրար հետ կսենք, խոսենք, կզբաղվենք։ Իսկ հիմի լավ բան չկանի, լավ բանն էր որ սա գնացած Ռուսաստան մնացել ենք մեր 5 հոգի, է լավ բան կա։ Է լավ բան չկա քույրոջ։ Ուղղակի այսօր այս սոցիալական վիճակը մի քիչ գյուղացիների խեղճացրել է։ Անտերության է մատնված գյուղը։ Այստեղ մեր գյուղում մարզպետ 3 հատ մարզպետ է փոխվել։ Մեր գյուղում մարզպետ ես չեմ տեսել մարզպետ։ Մի անգամ ես վերջերս ա եկել մի հատ մարզպետ ու վերջ։ Դոնք չեն իմանում մեր գյուղի տեղը չեն իմանում։ Գյուղն Ռուսաստանն է պայեմ, Հայաստան չպայեմ։ Ռուսաստանից բերեմին, աշխատեմին, ապրեմին, այդ Ռուսաստան որ չետեմ այսօր սա հացի կարոտին։ Լավից վարից հետեմ բերեմին, ապրեմին։ Մաստարան իբրև բնակավայր շատ հին պատմություն ունի։ Պատմական որոշ աղբյուրների վկայությամբ վայրը բնակեցված է եղել դեռ մի քանի 100,000 տարի առաջ։ Ըստ ավանդության 4-րդ դարի սկզբներին Սուրբ Գրիգոր Լուսավորիչը Կեսարիայից բերում է Հովանես Մկրտչի մասունքներն ու դրանք ամփոփում այս հրաշափառ եկեղեցու հիմքում։ Այստեղից էլ ծագում է Մաստարա անունը, այսինքն Հովանես Մկրտչի մասը տարան։ Հիմքում ամփոփված սրբազան մասունքների շնորհիվ 4-ից 5-րդ դարերում հիմնադրված այս եկեղեցին Սուրբ Հովանես է կոչվում։ Այն համարվում է վաղ միջնադարյան Հայաստանի ամենահին եւ իր ճարտարապետաշինարարական մտահղացմամբ եւ իրականացմամբ կատարյալ կառույցներից մեկը։ Մաստարան վանքապատկան գյուղ է եղել։ Գյուղի անվան ծագումը երբեմն հենց այս փաստի հետ է կապվում։ Էջմիածինի հոգևորականությունը, երբ գյուղը դարձավ վանքապատկան, հարկեր էին վերցնում գյուղից, հիմնականում ցորենի տեսքով, եւ ամեն անգամ բերկահավաքից հետո մեծ մասը բերքի ուղևորվում էր Էջմիածին, եւ գյուղացիները սրտի ցավով միշտ ասում էին՝ մասը տարան։ Պատմությունը փաստում է, որ Բագրատունյաց Հայաստանի օրոք գյուղն իր ոսկե դարն է ապրել։ Մաստարան այնքան ազդեցիկ եւ հզոր գյուղ է եղել, որ իր միջոցներով պահել է Արքունի անպարտելի այրուձի, ինչի շնորհիվ սպարապետ Վահրամ Պահլավունին գյուղն ազատել է հարկերից։ Կա նաեւ պատմություն, որ Մաստարան եղել է կամսարական տոհմի կալվածքը երկար ժամանակ, երկար տարիներ, ծառայել է նաեւ Բագրատունիներին որպես ամառանոց։ Մաստարայի գյուղատեղին մի քանի անգամ փոփոխվել է։ Տեղացիները գյուղի մեծերից լսած տարբեր պատմություններ են վերապատմում, թե ինչու կործանվեց հին մաստարան կամ ինչպես գյուղացիներն են ասում Քյոյնա մաստարան։ Թող ասեն հին մաստարա, ոչ թե Քյոյնա մաստարա թուրքերենը։ Թուրքերն մեր ամբողջ տարածքն անուններն փոխին, բայց դարերի գալած մաստարեն մնաց մաստարա։ Կա շատ գեղեցիկ ավանդություն հին մաստարայի ավերման հետ կապված, որ իբր օձը սիրահարված է եղել գեղեցիկ մի աղջկա եւ
հաց թխելու պահին եկել նստել է աղջիկա գիրկը, աղջիկը վախից օձը նետել է թոնիրը, այդտեղից հրաբուխ է ժայթքել եւ ավերվել է ամբողջ գյուղը, սակայն հիմնավորված չէ որևէ փաստերով պատմությունը, ուղղակի ավանդություն է։ Կարինեն մասնագիտությամբ բանասեր է։ Իր սերն ու բառից բուն իմաստով պատկառանքը գյուղի ու գյուղացիների հանդեպ նա արտահայտել է հեղինակած գրքերում։ Ներկայիս Մաստարայի բնակիչները մեծամասամբ եկել են Մուշից, Ալաշկերտից, Խնուսից։ Գյուղում մինչ այսօր պահպանվել ու լայն տարածում ունի Մշո բարբառը։ Գաղթականների սերունդներն իրենց պատմությունը չեն մոռացել։ Կորցրած հայրենիքը վերադարձնելու հույսը միշտ կա։ Դրա համար էլ Մաստարայում ապրել ու ապրում են համառ ու համարձակ մարդիկ։ Այս հուշարձանը նրանցից մեկին է նվիրված, Արխազորիկին։ Պատմում են, որ նա Անդրանիկ Զորավարի գրագիրն է եղել եւ թուրքական դատարանը նրան 101 տարվա ազատազրկման է դատապարտել։ Մաստարայի ու մաստարեցիների գլխով շատ բան է անցել։ 1918 թվականի մայիսին, երբ թուրքերը գրավել էին գրեթե ամբողջ Հայաստանը եւ լինելույթյան հարցը հերթական անգամ կախված էր Հայաստան երկրի ու հայերի գլխավերևում, Մաստարան եւս ողբերգություն ապրեց։ Պատմում է, որ Կարսի թուրք փաշան Մաստարայի բնակիչներին հավաքում է իբր աշխատելու պատրվակով, տանում է մեր գյուղից մի փոքր վերև գտնվող Ծիթանկով գյուղի մարակներում լցնում, փակում են մարակների դռները եւ բոլորին այրում, 3 մարակ են եղել կողքի եւ 3-ի մեջ լի բազմություն, 503 մարդ է եղել ըստ հավաստի աղբյուրների, որոնցից միայն մեկն է փրկվել եւ մեր գյուղացի է եղել։ Մաստարան մեծ գյուղ է եղել։ Գյուղացիները հպարտությամբ պատմում են, որ հայրենական մեծ պատերազմի խորհրդային տարիներին շրջկենտրոն համարվող Թալինից մոտ 350, իսկ Մաստարայից 500-ից ավելի մարդ է մասնակցել։ Մաստարեցիները շատ են հպարտանում հաջողության հասած ճանաչում ձեռք բերած իրենց համագյուղացիներով։ Զավեն Վարդանյանը 66 տարի աշխատել է գյուղի դպրոցում։ Բոլոր այս տարիների ընթացքում սրտի թրթիրով հետևել է, թե իր աշակերտները դպրոցից դուրս ինչ հաջողությունների կհասնեն, ինչպիսի կենսաձև իրենց համար կընտրեն։ Տարիքի ու առողջական խնդիրների պատճառով ֆիզիկայի վաստակավոր ուսուցիչն այսօր արդեն դպրոցում չէ, բայց շարունակում է հուզմունքով հետևել իր նախկին աշակերտների կյանքի ճանապարհին, ուրախանալ ու հպարտանալ նրանց հաջողություններով։ Մաստարան եղել է միշտ պատվով, հարգանքով գյուղ, մեծարվել է ժողովրդի կողմից, մեծարվել է հասարակության կողմից։ Մաստարեցիներն ակտիվ մշակութային կյանքով են ապրել, գործել են տարբեր խմբակներ։ Գյուղի մեծերը ցավով համեմատում են այն տարիներին, երբ Խորհրդային Միությունն ու ֆաշիստական Գերմանիան պատերազմում էին, երբ անհանգիստ օրեր էին, մշակույթի տունը կառուցվեց։ Իսկ այսօր անկախ հանրապետությունում խաղաղ օրերին մշակույթի տունը քանդվում է։ Քանդվում բառից բուն իմաստով։ Խարխուլ կառույցում ամեն օր հավաքվում են գյուղի տարեցներն ու փորձում ինչ-որ մի կերպ իրենց ժամանցը կազմակերպել։ Ու թեպետ մշակույթի տանը կայացող հանդիպումներն արդեն իսկ կյանքի համար վտանգավոր են թվում, բայց դե պարապությունից ու ձանձրույթից գերադասելի են։ Խորհրդային տարիներին այստեղ գործել է Երևանի ժամացույցի գործարանի մասնաճյուղը։ Զբաղվածության խնդիրը գրեթե լիարժեքորեն լուծված է եղել։ Աշխատատեղեր, աշխատանք։ Աշխատելու արդյունքում ստացվել է բավարար եկամուտ, ինչի շնորհիվ մաստարեցիները կարողացել են ապահովել իրենց ընտանիքներն ու երջանիկ ապրել սիրելի գյուղում։ Այսօր մաստարեցի տղամարդը ստիպված է թողնել իր գյուղը համագյուղացիներին, տունն ու ընտանիքին եւ ճակատագրի որոնումներն արտակնա աշխատանքով շարունակել։ Երեխեն самолетом, վիրավորետը մադղաշ երեխեն լալմա, սմա պապա իսպի, երեղավ խրտի պա։ Բադի համախմվին ստեղ, ելին ոտիկային ստեղ կոյնը կարգին պետությունան ելին ապրին, հա։ Գյուղում աշխատանք չկա, ավելի ճիշտ գյուղացիների միակ զբաղմունքը դարձել է գյուղատնտեսությունը։ Իհարկե հողագործությամբ եւ անասնապահությամբ զբաղվող մաստարեցին էլ կարող է իր ապրուստը վաստակել, ընտանիքին ապահովել, եթե գյուղատնտեսություն ասվածը դառնա պետության հոգացության առարկա։ Այսօր մաստարեցին վախենում է վարի չանի։ Դից վարելիքնոր թանկացել է, հին սերմերով վախենում է վարեն չանեն։ Այս 2 տարի Գյուղնախարարությունը ցույց է տալը վագոնները, որ ցորեն են թափում,
որ տալում են գյուղացու։ Մաստարա ոչ մի գրամ չեն տվել։ Անցյալ տարի 8 տոննա կարի են տվել, բերեք ցանկացած մարդուն այդ տվողին, թող 8 տոննա բաժնա 600 տնտեսության վրա։ Ուղղակի խնդրած կյանենք, որ այդ թորեն նոր կամ թույլ չտան, թույլ թող չտան, որ չիմանան կա։ Եթե թույլ են տալում, թող տան։ Վերջ այդ գյուղին տեր պետք է եղնի, չէ։ Ինձ զողրա կոնկրետ 3 հեկտար հող են հատկացրել։ 3 հողաբաժինա, 2 հողաբաժինա, այսպես ասած, 3 հեկտար հող։ Ես այդ 3 հեկտարը այս 10 տարի ոչ վարում եմ, ոչ ցանում։ Որովհետև երբ հաշվում եմ տրակտորի վարձը, կոմբայնի վարձը, շարքացանի վարձը, բոլոր ծախսերը եթե հաշվում եմ, գումարում եմ իրար, այդքան գումարին ես կարող եմ ալուրը բերում են գյուղը վաճառում են, ալուրը առնել, գլուխ չծավացնել հողի։ Գյուղտեխնիկան շարքից դուրս է գած, լրիվ 80 թվի գյուղտեխնիկա է։ Այս մեխանիզատորները այսօր փախնում են մեխանիզատորն իր տեխնիկան չի արտարացնում, թողում կայնոտը փախնում է խոպը։ Այս դեպքում գյուղատնտեսություն բառն ինչ-որ սիմվոլիկ բնութագրում է դառնում ու կարկուտն էլ ծեծած տեղն է ծեծում։ Այսօրվա վիճակով կոնկրետ ես իմ ընտանիքի հետ ունեմ 6 հեկտար հող, բայց այսօրվա վիճակով անցյալ տարի այս բարդ պայմաններում գյուղտեխնիկա չկա, 2 անգամ վարել եմ իմ հողը, որը գտնվում է մեր Շիրակի մարզետալու ճանապարհին, 3 անգամ կարկուտը խփել է իմ հողից։ Ես սերմացուն պարկով վերցրել եմ իմ ընկերոջից, իմ հարևանից, այդ սերմացուն ես չկարացա հետ վերադարձնել, շուկայական գնով առել եմ, հետ եմ վերադարձրել։ 3 անգամ կարկուտը էդի մաշնանացանին խփել է։ Մինչ կարկուտի տեղալը մաստարեցիներին այլ խնդիրներ էլ հանգիստ չեն տալիս։ Այս մարդիկ իսկապես աշխատասեր են, պատրաստ են արևածագից մինչև արևամուտ հողի հետ կռիվ տալ, միայն թե կռիվն արդյունք տա։ Ունեցել ենք ջուր, ունեցել ենք ջրով ջաղաճ, թխում էին ալնի բաղարջ, հացն ուդում համով հոդով, թանն էլ պրտում ուդում դոդով։ Ալուր բերի տերդերի ճաղճից, քոլոզի ջիրկոր գորած բաղճից, դալաճի կալով վերջի ալուրն էստուն տանում, ջուրը ճուղիցըտ են հանում, տալիս են ցածր մանր ճուղերին, հողերը մեր հալին բերի։ Սիչանկովն ու լանջիկ վգա մաստարայում ես ջուր չի կա։ Եթե մեր գյուղը ունենա ոռոգման ջուր, մեր պապերը ասել են մաստարա հողում ոսկի է բուծնում։ Իրոք ոսկի է բուծնում։ Ամեն ինչ, վարունգ, պամիդոր, կաղամբ, բացի խաղողից, մնացած բոլոր տեսակի մերկերն ու բոստանաբանջարային կուլտուրաները մաստարայում բրդպյան, այսպես ասեմ, առատ, բայց որ ջուր չկա։ Սաղ տեղեր աշխատերին ճիշտ է, մեր ջուր չկանի, բայց այդպես ռայոն չկանի, որ ջուր չեղնի, բայց մեր ռայոնից հոսող ջուր, բայց մեր համար էստեն է, ուրիշ էրա, գուզիս գնա Գորիս, գուզիս գնա Սիսյան, Ազբեգո, Մեղրի, այդ ոք իմ համար ես դեղանք սաղ ֆրած է, տեսել։ Մեր հողու ջուրն մեր համար շատ լավ է։ Այս քարերտերում ես քարերն մեր համար բրիլյանտ է։ Հասկացա, մենք քարի սովոր մարդիկ, ուրիշ էրա, գուզիս տանը չկրով։ Օլիգարխները եթե գիտենային, որ Թալինի շրջան մաստարա գյուղը ունի 2500 հեկտար վայելահող եւ այդ հողից կարող է եկամուտ ստանալ, վաղուց արդեն այստեղ ներթափանցած կներ ջրի ապահովման հարցը։ Թվում է, թե գյուղի խնդիրները վերջ չունեն։ Մի չլուծված խնդիրը դառնում է մեկ այլ խնդրի ծագման պատճառ։ Եթե գեղացին այսօր ուզում եմ հատ իրան ջայլ տեղեն հելել տուն սարկա, տուն հող չունի որ սարկա, բայց հողերն իմ համար արկածատված որ հոցաստան։ Իսկ կանոմատը թողն մարկան, թողտարեք մատիկ տուն սարկին, բայց չկա, հետ հողները չկա։ Իսկ իմ համար արտիկա 20 հեկտար հողաստատած ստեղ չնավ։ Ես 20 տարի կացած Ռուսաստան, մեր գերագույն խորհրդի չեմ մտածում։ Թեպետ մաստարայում շատ խնդիրներ կան, բայց եւ այնպես գյուղում ապրողները հույսները երբեք չեն կտրում ու չեն դադարում հավատալ, որ լույսի շողը մի օր կցրի խավարը։ Այս դեպքում լույսը դառնում է մաստարեցիների սերն ու նվիրումը հարազատ հողին, կապվածությունը հայրենի եզերքին, ինչի շնորհիվ արտակնա աշխատանքի մեկնող մաստարեցիները գնում, բայց հաճախ նորից գյուղ են վերադառնում։ Մեր սրբությունը, մեր ծնտավայր, մենք ստեղ ծնվենք, ստեղ պետք է մնանք։ Ու ես Հայաստանը պես ջուղ, ռայոն չկանի որ աշխատուք չեղնի, բայց ամեն մարդու տեղն իր համար լավ է։
Իշ գույս էր ամենք տես չենք հետո։ Ինձ համար գյուղը լավ գյուղ է, գյուղի ժողովուրդն համախմբված ժողովուրդ են, հյուրասեր ժողովուրդ են։ Այն ժամանակ մեր այս Գյումրի հետող ճանապարհով փակվում էր, մաստարեցիները բկին ելնում են գյումրեցիներին ու արտիկիներին ու լենա բաներին, մարալիկցիներին բերում են իրաց տները շապատներով պահում են։ Մաստարայի գյուղի ողջ ժողովուրդը միասնական է, որ հիմա ես թաղման առավոտյան ժամանակ միշտ եղել եմ, թաղման ժամանակ։ Մենակ ես վերջերս, որ այդ իսուլը խպես չկարողացա շարժվել, միշտ էլ թաղման մասնակցել եմ, ամբողջ գյուղի հասարակությունը աղքատ լինի, հարուստ լինի, մասնակցում են թաղմանը։ Մաստարայի տարածքում քրիստոնեական հուշարձանները շատ են։ Ամենահայտնիներից մեկն էլ Բարձրադիր Սուրբ խաչն է։ Ասում են, ոչ հուսալի թվացող պատվանդանի վրա կանգնեցված խաչը շատ փորձությունների է դիմակայել։ Նույնիսկ ուժգին երկրաշարժերը խաչը չեն սասանել։ Մաստարեցիներն ավանդապահ ու աստվածապաշտ են։ Ամեն տարի Զատկին Սուրբ Հարության տոնին հաջորդող կիրակի օրը գյուղի բարձունքներից մեկի վրա գտնվող Սուրբ Ստեփանոս նախավկա կոչվող մատուրն ուխտավայր է դառնում Մաստարայի, հարակից գյուղերի եւ հեռավոր բնակավայրերի հավատավոր քրիստոնյաների համար։ Այստեղ տոնում են կանաչ կարմիր կիրակին։ Ու թեպետ Մաստարայում մեր հյուրընկալության օրը եղանակը ցուրտ էր ու քամոտ, բայց մաստարեցիները ջերմաստիճանի եւ արևի պակասը սեփական հոգուց ճառագող ջերմությամբ ու լույսով էին փոխհատուցում։ Մաստարեցիները բարի են, կամեցող, հյուրասեր, մեկ-մեկ ու օգնող, պատվախնդիր ու խիզախ։ Բոլոր արժանինքների կողքին այս հրաշալի գյուղում ապրող մարդկանց սրտերը մեծ ու անսահման հույսով են լի։ Խավարը կցրվի, այսպես չի մնա։ Մաստարայի գլխին կուտակված սև ամպերը մի օր կանհետանան, ու ոչ կարկուտը, ոչ հեղեղը, ոչ էլ չար ու չկամեցող մարդիկ այլևս մաստարեցուն չեն ստիպի թողնել տունն ու բախտ որոնել օտարության մեջ, հարազատ հողից հեռու։ Հայրենիքի հանդեպ ունեցած անվերապահ սիրո, հոգու ամրության եւ ներքին ուժի մասին պատմությունը նրանք կհյուսեն ու կպատմեն սիրելի Մաստարայում, Թալինի Լոնդոնում։